Երևանի Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի ու Թբիլիսի 98-րդ դպրոցի ներկայացուցիչներն ամփոփում են համատեղ աշխատանքը։ Հայ եւ վրացի աշակերտները 9 տարի ուսումնասիրել են միմյանց լեզուները եւ մշակույթները։ Այս նախագիծը հետաքրքիր է նրանով, որ մեծ խումբ է գալիս Հայաստան, որպեսզի Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի հետ նշենք վրաց լեզվի տոնը։ Մենք ամեն տարի ապրիլին այստեղ ենք լինում։ 51 ուսուցիչներ եւ սովորողներ Վրաստանից Հայաստան են ժամանել միասին տոնելու վրաց լեզվի տոնը։ Աշոտ Բլեյանի խոսքով համագործակցության արդյունքը հայ եւ վրացի աշակերտների ջերմ մտերմությունն է։ Շատ կարեւոր է, որ մեր վրացերեն լեզվի սովորող պատանիները իրենց մշակութային մասնագիտական փորձառությունը ավանդաբար անցկացնում են Թբիլիսիում։ Մենք տարվա ընթացքում տասնյակի չափ համատեղ նախագծեր ենք իրականացնում։ Վրացի գործընկերները մեծ հետաքրքրություն են ցուցաբերում կրթահամալիրի այլընտրանքային մանկավարժության նկատմամբ։ Սա իրենց հույս է ներշնչում շարունակելու համագործակցությունը եւ նոր նախագծեր իրականացնել։ Այսօր արդեն խոսում ենք համատեղ գետը քաղաքում նախագծը, Հրազդան գետը Երևանում, Քուր գետը Թբիլիսիում, որպես մեր, հա, ուսումնական աշխատանքի հոգացության, չէ, պատասխանատվության վայրեր իրականացնելու։ Այդպիսի մեծ ուսումնական նախագծ եւ ամսվա վերջին ամեծ խումբ արդեն էկոակումբի Թբիլիսիի, հա, անդամներ, պատանիներ կլինեն եւ միասին կսկսենք այդ գործը։ Կրթահամալիրում վրացերեն լեզվի ուսուցչուին գտել է օտար լեզուն հասկանալի եւ արդյունավետ դասավանդելու մեթոդը։ Սրա արդյունքը 70-ից ավելի աշակերտներն են, ովքեր վարժ տիրապետում են այդ լեզվին։ Մենք տարին մի քանի անգամ որպես լեզվի փորձառություն մեկնում ենք մեր սովորողների հետ Վրաստան լեզվի փորձառության, այնտեղ երեխաները բնակվում են վրաց ընտանիքներում եւ շփվելով ավելի շատ բարեր են նոր սովորում, այդպես իրենց հետաքրքրությունն է շատանում դեպի վրաց լեզուն եւ Վրաստանից էլ են շատ հաճախ գալի, տարին մի քանի անգամ գալիս են մեր դպրոց կրթահամալի տարբեր նախագծերի մասնակցելու։ Հայ աշակերտներ առաջիկայում կայցելեն Վրաստան, մայիսին նրանք հյուրընկալվեն վրացական ընտանիքներում։ Վիտալի Գրիգորյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։